Ես այնքան ոգեշնչված եմ, որ այստեղ է իմ կինը Լիզա Բիվերը եւ մենք հարցազրույց ենք ունենալու անապատի մասին, այն ավելի խորը դիտարկելու համար։ Իրականում շատ լավ հարցեր Այո, ունենք։ եւ ես դրել եմ ակնոցս, քանի որ մեր հարցազրույցը թեժ է լինելու, շատ սուր հարցեր եմ տալու քեզ։ Դու շատ պաշտոնական տեսք ունես այսօր։ Ես իսկապես շատ պաշտոնական եմ Շատ զգում լավ։ ինձ։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ։ Մենք ուրախ ենք լսել ձեր կարծիքը։ Հաճելի է, երբ դուք հարցեր եք տալիս եւ առաջարկներ անում, դա շատ է Այո։ օգնում մեզ։ Ես այնքան ոգեշնչված եմ, որ միացա ձեզ։ Երեք դուք հրաշալի դասեր անցկացրիք։ Առաջինը, Ջոն, ինչպես ես իմանում, որ անապատում ես։ Ինչպես ես հասկանում դա։ Անապատում Աստված միայն լրացնում է մեր կարիքները եւ չի կատարում մեր ցանկությունները։ Եվ անապատի մյուս կողմը, քանի որ այն այնքան լայն երևույթ է, Լիզա, այն տարբեր է ամեն մեկի կյանքում։ Աստվածաշնչյան հերոսները անապատներում էին, անջրդի վայրերում, որտեղ կան կակտուսներ եւ այլն։ Մեր անապատը ավելի շատ անձի ոլորտում է, եւ ես ուզում եմ այսպես նկարագրել այն։ Երբ թվում է Աստված միլիոնավոր կիլոմետրերով հեռու է, այսինքն նրա շոշափելի ներկայությունը, իսկ ձեզ տրված խոստումները ել ավելի հեռու են թվում, այդ ժամանակ նա չի մերժում ձեզ, միայնակ չի թողնում, չի դնում պահարանի վրա, նա պատրաստում է ձեզ, որ մուտք գործեք իր տված խոստումների մեջ։ Ուզում եմ անդրադառնալ մի բանի, ինչը ասացիր սկզբում։ Դու ասացիր, որ Աստված լրացնում է մեր կարիքները, ոչ թե կատարում մեր ցանկությունները։ Սակայն ըստ Աստծո խոսքի նա լրացնում է մեր կարիքները եւ երբեմն չի տալիս այն, ինչ մենք ուզում ենք։ Կարծում եմ, դու նկատի չունես, որ եթե ես չեմ ստանում իմ ուզածը, ես անապատում եմ, որտեղ Աստված հոգում է միայն իմ կարիքները։ Ոչ, պարտադիր չէ, որ այդպես լինի, սակայն սա նշան է, որ այո, ես անապատում եմ։ Աստված տալիս էր իսրայելցիներին ամենօրյա հացը, մանանան։ Նրանց կարիքները լրացված Այո, էին։ բայց նրանք ուտում էին նույն կերակուրը եւ տեսնում էին նույն տեսարանները 40 տարի։ Նրանք կրում էին նույն հագուստը 40 տարի։ Նա հոգում էր նրանց մասին, նրանք երբեք քաղցած չէին քնում, բայց եւ չէին ստանում իրենց ուզածը։ Այնպես որ նրանք ուշադրություն էին դարձնում, երբ նա ասում էր. Ես տանելու եմ ձեզ ծաղկուն երկիր, որտեղ կան գետեր, հովիտներ եւ պտղատու այգիներ, քանի որ նրանք չէին տեսնում այդ ամենը։ Իսկ ճիշտ կլինի ասել, որ անապատը օգնում է ձգտում առաջացնել ինչ-որ բանի հանդեպ։ Կարծում եմ այո։ Լավ, Բայց անապատում Աստծո գլխավոր նպատակն էր ձգտում առաջացնել իր հանդեպ։ իհարկե։ Եվ միայն հետո բերկրալի վայր տանել նրանց, քանի որ նա խոստանում է, նա ուզում է օրհնել մեզ։ Բայց նա ավելի մտահոգված է մեր բնավորությամբ, քան ներկա հարմարավետությամբ։ Հիշում եմ, դու միշտ ասում էիր, ինչու մենք պետք է ցանկանանք խոստման երկիրը առանց խոստացողի։ Այո։ Եվ ես միշտ զգում էի, որ անապատը այն ժամանակն է, երբ մենք գտնում ենք մեր մեծագույն ձգտումը եւ ցանկությունը, որը Այո։ խոստացողն է, ոչ թե խոստումները։ Գիտես, ես չէի խոսել այս մասին դասերի ընթացքում, եւ լավ կլինի, եթե մի փոքր ընդլայնեմ քո ասածը։ Ինձ անչափ զարմացնում է Մովսեսը։ Այդ մարդը մեծացել էր աշխարհի ամենահարուստ երկրում։ Մտածիր, թե ինչ տուն նա ուներ, հավանաբար այն ամենագեղեցիկն էր ամբողջ մոլորակի վրա։ Նա ուտում էր լավագույն կերակուրը, կարող էր անել ինչ ցանկանար։ Նա կարող էր ժամադրել իր երկրում ապրող ցանկացած աղջկա։ Ուզում եմ ասել, որ չկար մի բան, որ նա ցանկանար ու չունենար։ Ճիշտ է։ Բայց Եգիպտոսից հեռանալուց հետո նա նույնիսկ մեկ անգամ չասաց. ինձ համար ավելի լավ էր Եգիպտոսում, ես ուզում եմ վերադառնալ, թեև նա նույն պայմաններում էր, ինչ իսրայելցիները։ Իսկ իսրայելցիները, որոնք մեծացել էին ետնախորշերում, սնվել էին մնացորդներով եւ վատ հագուստ էին կրել։ Այո, նրանք պրասներ եւ սոխ էին ուտում այնտեղ։ Պրասներ եւ սոխ, ճիշտ է։ Նրանք ստրուկ էին, սակայն Եգիպտոսից հեռանալուց հետո մշտապես ասում էին. մենք ուզում ենք վերադառնալ։ Որն է տարբերությունը։ Այն, որ Մովսեսը մեկ անգամ 3 առ 3 հանդիպել էր Աստծո մորենու մոտ։ Եվ երբ նա դուրս հանեց իսրայելցիներին, բերեց նրանց ճիշտ նույն սարի մոտ, քանի որ ասում էր. ուզում եմ, որ վերապրեք այն, ինչ ես եմ վերապրել։ Բայց երբ Աստված իջավ սարի վրա, բոլորը փախան եւ ասացին. մենք չենք ուզում նրան։ Այո։ Ուզում ենք, որ դու խոսես Աստծո հետ եւ ասես մեզ նրա խոսքերը, ու մենք կլսենք եւ կկատարենք։ Ահա թե ինչու հետագայում, երբ Աստված ասաց Մովսեսին, եւ սա գրված է Ելից 33-ում, գնա եւ վերցրու խոստման երկիրը։ Ես կուղարկեմ ընտիր հրեշտակի, բայց ինքս չեմ գա։ Իմ ներկայությունը չի գա։ Այո։ Մովսեսն ասաց ոչ։ Այսինքն, եթե Աստված ասեր դա Իսրայելին, նրանք խնջույք կանեին եւ կգնային, քանի որ եթե նրանք ուզում էին Եգիպտոսն առանց Աստծո, նրանք կընտրեին ծաղկուն խոստման Ճիշտ է, երկիրը ընտիր հրեշտակի հրեշտակի հետ։ մոտ։ Բայց Մովսեսն ասաց. եթե քո երեսը չգա մեզ հետ, մի տար մեզ այստեղից, եւ խոսքը չորության եւ սակավության վայրի մասին էր։ Ինձ դա դուր է գալիս։ Լավ, տեղափոխենք սա գաղափարային ոլորտից դեպի անձնականը։ Ջոն, ինչ դու սովորեցիր քո անապատային ընթացքի մեջ։ Իմ անապատային ընթացքի մեջ սովորեցի, որ ծառայությունը եւ Աստծո խոստումները իմ վերջնական նպատակը չեն։ Իմ վերջնական նպատակը նրա ներկայությունն է։
Քանի որ այն պահերին, երբ նա հայտնում էր իրեն, ես այնքան էի ձգտում նրա ներկայությանը, որ հասկացա, որ իրականում հենց դա է իմ սրտի ցանկությունը։ Եվ ես այնքան շնորհակալ եմ, որ նա արեց դա, Լիզա, քանի որ տեսել եմ շատերին, որոնք մտել են իրենց կոչման մեջ ծառայության, գործարարության կամ կրթության ոլորտում եւ կուռք են դարձրել դա։ Այլ կերպ ասած, նրանք կարևորել են դա ավելի, քան նրան։ Սա է պատճառը, որ մենք տեսնում ենք ողբերգություններ ծառայության մեջ, ընտանիքներում, գործարար, կրթական եւ առողջապահական ոլորտներում։ Քանի որ մարդիկ չեն հասկացել, որ մեր գլխավոր ցանկությունը, եթե իրականում հավատացյալ եք, նրա ներկայության մեջ լինելն է, մեր վարձատրությունն է։ Այո, իհարկե, երբ դու խոսում էիր, ես մտածում էի, որ Հիսուսը, երբ նա անապատում էր ծոմի մեջ եւ առանց ընկերների, նա միայնակ էր։ Եվ Սատանան եկավ նրա տկարության պահին, շարունակ փորձելով այն բաներով, որոնք նրա կարծիքով կարող էին գոհացնել Հիսուսին։ Բայց նա շարունակ ասում էր. գրված է, գրված է։ Եվ նա հստակ ցույց տվեց, որ մենք ապրում ենք միայն Աստծո խոսքով, որ մենք չենք ապրում միայն հացով, եւ նա շարունակեց պայքարել այն գաղափարով, որ մեր միակ աղբյուրը Աստված է։ Ինձ դուր է գալիս։ Մենք հենց այսպիսի սրտի դիրք պետք է ունենանք անապատում։ Եվ սա նույնպես պատասխանում է այն հարցին, թե որն է մեր հենարանը։ Ինչի վրա մենք պետք է հենվենք։ Ես մտածում եմ Դավթի մասին։ Նրա անապատը շատ խիստ էր։ Նա ոչ միայն ապրում էր անապատներում, այլև մի խիստ ազդեցիկ թագավոր իր ուժեղ բանակով փորձում էր գտնել եւ սպանել նրան։ Եվ նույնիսկ ավելին, քան ազդեցիկ թագավոր լինելը, նրան փորձում էր սպանել հոր դեր կատարող մարդը։ Այո, եւ կարծում եմ շատերը կարող են նույնացնել իրենց դրա հետ։ Նա պարզապես հոր դեր չէր կատարում, նա հայր էր։ Չէ՞ որ Դավիթն ասաց իմ հայր։ Այո, Սավուղը հայր էր։ Գիտես, այո։ Ճիշտ է։ Ոչ միայն թագավոր, այլ նրա հայրը։ Նա հայր էր։ Հոգևոր հայր։ Հեղինակություն եւ ամենամոտ անձնավորությունը որդու համար, այսինքն նա եւ հայր էր եւ թագավոր։ Դավիթն ապրում էր նրա պալատում եւ ամուսնացած էր նրա դստեր հետ։ Նա իմ հայրն է։ Ինչպիսին պետք է լինի մեր սրտի դիրքը։ Պետք է որ դժվար լիներ, նա պետք է որ զգար իրեն զոհի պես, մերժված, չհասկացված, սխալ ներկայացված։ Ինչպես արձագանքել դրան։ Հրաշալի է, որ Դավթի անապատային փորձառության մասին կարող ենք իմանալ Սաղմոսների գրքից։ Դավիթն ասաց. Տիրոջը դրի իմ առջև ամեն ժամանակ։ Ինձ դուր է գալիս դնել բառը։ Եթե օթորակիչը դրված է 22 աստիճանի վրա, իսկ դրսում շոգ է 30 աստիճան, օթորակիչը պահելու է մեր տան ջերմաստիճանը 22 աստիճանի վրա։ Եթե ես բացեմ դուռը, միգուցե տանոթը մի փոքր տաքանա, բայց հենց որ փակեմ այն, օթորակիչը կիչեցնի ջերմաստիճանը 22 աստիճանի։ Դավիթը նկատի ունի այսպես. ես այս իրավիճակում եմ։ Այո, ես պետք է լուծեմ իմ առօրյա խնդիրները, ես պետք է հարմար քար գտնեմ գլուխս դնելու համար, ես պետք է քարանձավ գտնեմ գիշերելու համար։ Ես պետք է անեմ դա, բայց երբ իմ միտքն ազատ է, ես մտածում եմ նրա մասին, որի վրա հաստատված է իմ սիրտը։ Ահա թե ինչու է նա ասում. դու իմ Աստվածն ես, ես ջերմեռանդորեն փնտրելու եմ քեզ չոր եւ ծարավ երկրում։ Նա ասում է ավելի լավ է դռնապան լինեմ իմ Աստծո տանը, պարզապես նայեմ նրա գեղեցկությանը, քան ապրեմ անօրինության բնակարաններում։ Դավթի սիրտը եւ անձը ճիշտ դիրք ունեին անապատում։ Գիտես, երբ գրում էի անկոտրում ինչպես Ադամանդե գիրքը, ինձ դուր էր գալիս, որ Դավիթը շարունակ ասում էր. Աստված, դու ես իմ ժայռը, դու ես իմ անառիկ ապաստանը, դու իմ ապաստարանն ես սովի եւ կարիքի ժամանակ։ Նա այն ժայռն էր, որը հետևում էր Դավթին, նա հետևում էր նաև Մովսեսին եւ Իսրայելի ժողովրդին անապատում։ Դավիթը նույնպես ձգտում էր այդ սարին, որն ավելի բարձր էր, քան ինքը, իր ամբողջ անապատային ընթացքի մեջ։ Շատ ճիշտ է լիզ։ Ինչու է թվում, թե Աստված լուր է անապատում։ Նա իրականում լուր է։ Արի անկեղծ լինենք։ Գիտես, Եսայի մարգարեն 45-րդ գլխում գրում է. դու ծածկապատված Աստված ես։ Ինչու է նա թաքնվում մեզնից, որ պատժի մեզ։ Ոչ։ Որ լքի մեզ, ոչ, որ ավելի մեծ քաղց առաջացնի։ Եթե կարդաք երկերկոցը, սիրեցյալը գալիս է դրա մոտ եւ թակում է եւ աղջիկը մի քիչ հապաղում է, քանի որ միգուցե նա սկսել է մի փոքր սովորականի պես վերաբերվել նրան։ Նա սովորել է նրան, երբ նա ի վերջո վեր է կենում, սիրեցյալը այնտեղ չի լինում, նա սկսում է ամենուր փնտրել։ Դուք տեսել եք իմ սիրելիին, դուք տեսել եք իմ սիրելիին։ Հենց դա է Աստված անում մեզ հետ, քանի որ նա գիտի, որ մենք ապրում ենք մարմնի մեջ։ Օրինակ, եթե այսօր նոր մեքենա գնեք, 2 շաբաթից այն արդեն 5 կթվա, մենք ապրում ենք մարմնում, ճիշտ է, բայց Աստված ասում է. ես ուզում եմ հասնել քո սրտին։ Ես ուզում եմ, որ քո սրտի ցանկությունները դառնան ավելի ուժեղ, քան քո մարմնի ցանկությունները։ Կարծում եմ, եթե Աստված շարունակ օրհներ մեր զգայարանները, մենք հոգևոր մանուկներ կմնայինք։ Աստված ասում է. ես ուզում եմ արթնացնել այդ ներսի մարդուն, տղամարդուն կամ կնոջը, որպեսզի նա ձգտի ինձ, քանի որ հենց այդ կերպով դու բավականություն կգտնես։ Նա այդպես չի վարվում այն պատճառով, քանի որ բարկացած է կամ ուզում է ծաղրել մեզ։
Նա անում է դա մեր օգտի համար։ Գիտես, ես հիշում եմ, որ փորձում էի հասկանալ, թե ինչ էր Աստված անում անապատում։ Ինձ համար անապատները լուրջ շրջաններ են։ Դրանք նման են ընդմիջման, երբ Աստված պատրաստվում է նոր հարթակ կառուցել ձեզ համար։ Դա մեր լուրջ ժամանակն է։ Խնդրեմ, մի միտք կյանք առանց մրցակցության գրքից։ Դա մեր լուրջ ժամանակն է, երբ Աստված ասում է. «Լսիր, թվում է ոչինչ չի կատարվում»։ Քո կյանքի վարագույրը իջեցրած է, դու չես տեսնում եւ չես լսում, թե ինչ է կատարվում, բայց իրականում ես հարթակ եմ կառուցում քո կյանքի հաջորդ փուլի համար։ Նա օգտագործում է այդ փուլը, որպեսզի փորձի եւ առանձնացնի մեզ, կատարելով զարմանալի բան մեր ապագայում։ Գիտես, ես հիշում եմ, որ 2 ամիս առաջ դու, ես եւ Սոֆին գնացել էինք Մարդուկ ջարդուկ ներկայացումը դիտելու։ Այո։ Եվ հիշում եմ, նրանք փակեցին վարագույրը եւ հանկարծ այն կրկին բացվեց։ Դա նման է կախարդանքի։ Ճիշտ է։ Այո, մենք հայտնվեցինք լիովին այլ վայրում։ Արդյոք մեր ողբերգությունները եւ անապատը նույնն են։ Ոչ, ողբերգությունը կարող է միգուցե դրանք զուգադիպեն, բայց արդյոք հավանաբար ոչ, եկեք մի փոքր խոսենք այս մասին։ Կարող ես տարբերակել այս երկուսը։ Կարծում եմ բաժանարար գիծը։ Հիսուսը շատ պարզ նշում է այն։ Նա ասաց. «Գողը գալիս է սպանելու, գողանալու եւ կործանելու»։ Այս աշխարհում նեղություն կունենաք։ Ինչու՞։ Քանի որ նա այս աշխարհի Աստվածն է, ճիշտ է։ Նա ասաց. «Իսկ ես եկա, որ դուք կյանք ունենաք եւ ավելին ունենաք»։ Անապատում լինել չի նշանակում, որ Աստված ասում է. «Դու ողբերգության ես բախվելու եւ ես քեզ սովորեցնելու եմ դրա միջոցով», այլ որ Աստված ասում է. «Ես աշխատանք եմ կատարելու քեզ հետ, որպեսզի ցույց տամ, որ դու չես ապրում միայն հացով, դու չես ապրում այս նյութական աշխարհով, դու ապրում ես ամեն մի խոսքով, որ դուրս է գալիս իմ բերանից»։ Նա ասաց այս խոսքերն Իսրայելի զավակներին, երբ նրանք անապատում էին։ Հիսուսն ասաց այս խոսքերը սատանային. «Մարդը չի ապրում միայն հացով»։ Չփորձես սահմանափակել ինձ այս նյութական իրականությամբ։ Գիտեմ, որ իմ քաղցը կրկնվում եմ, բայց ես չեմ օգտագործի Աստծո զորությունը իմ մարմինը հագեցնելու համար։ Աստված կհոգա իմ մասին, եւ այդպես էլ եղավ։ Այդ փորձությունից հետո նա ուղարկեց հրեշտակներին եւ նրանք կերակրեցին Հիսուսին, պատկերացնում եք, բայց գլխավոր նպատակն այն է, որ հասկանանք, թե իրականում ինչ եք ցանկանում։ Մենք չենք կարողանում լսել նրան։ Մեր մարմինը կուրացնում է մեզ, արտաքին աղմուկը խանգարում է եւ մենք չգիտենք, թե իրականում ինչ ենք ուզում։ Գոյություն ունի մեկ բան, ինչից առավել ոչինչ չի կարող գոհացնել մեզ։ Նրա ներկայության մեջ լինելը եւ նրա խոսքը լսելը։ Մտածիր այն սերով բեների մասին, որոնք նրա գահի շուրջն են։ Նրանք աղաղակում են. «Սուրբ, Սուրբ, Սուրբ»։ Մենք երգ ենք գրել այդ բառերով։ Մարդիկ հորանջում են եւ քնում են այդ երգի ժամանակ։ Դա հրաշալի երգ է, դա իսկապես ես հետևում էի երիտասարդներին, նրանք ասում են. «Այո, դա լավ երգ է»։ Վերադարձրեք այն, Հիսուսը կրկին կերկի այն։ Այո, նրանք կրկին կերկեն այն, բայց ինչևէ, գիտես, այդ հրեշտակները չեն ասում. «Աստված, ես արդեն 10 միլիարդ տարի այստեղ եմ, կարող եմ ընդմիջում վերցնել, ուզում եմ տեսնել տիեզերքի այլ վայրերը»։ Նրանք չեն ուզում լինել այլ վայրում, քանի որ ամբողջ արարչագործության մեջ չկա ավելի լավ բան, քան արարչի ներկայության մեջ լինելը։ Բայց կարծում եմ դու լիովին չանդրադարձար ողբերգության մասին հարցին։ Ողբերգությունը, ահա թե ինչ եմ ես մտածում այդ մասին։ Աստված կօգտագործի ողբերգությունը։ Այո, ես կասեի, սովորաբար Աստված նա երբեք ողբերգության հեղինակը չէ, Նա երբեք ողբերգության հեղինակը չէ, բայց նա կօգտագործի այն։ Եվ երբեմն այն, ինչը մենք ողբերգություն ենք համարում, պարզապես նոր սկիզբ է։ Հիշում եմ, այն ինչն իմ կարծիքով խաթարված փոխհարաբերություն էր, իրականում նոր սկիզբ դարձավ։ Աստված ասաց. «Ես հեռացնում եմ այս փոխհարաբերությունը քեզ միայնության փուլի մեջ տանելու համար»։ Ես կարող էի որոշել դիտարկել դա որպես միայնության եւ մերժվածության ընթացք, բայց Աստված ասաց. «Ոչ, ես մոտեցնում եմ քեզ ինձ»։ Կարծում եմ Աստված կարող է օգտագործել ողբերգությունը։ Ողբերգությունը կարող է այնքան լայն իմաստ ունենալ, այնպես որ մենք պետք է։ Շատերը մտածում են, որ օրինակ մահացող երեխան, քաղցկեղը կամ նման բաները միթե դա կարելի է անապատ համարել։ Այսպիսով։ Ոչ, բայց Աստված կգործածի։ Եվ նա կազատի այդ իրավիճակից։ Այո, նա միշտ կարող է ազատել եւ օգտագործել դա մեր հոգեվոր աճի համար։ Իհարկե։ Դուք կամ ձեր ծանոթները գիտեք այլ լեզու բացի անգլերենից։ Ցանկանում եք ավելի շատ ոգեշնչված ուսմունքներ Ջոն եւ Լիզա Բիվերներից, այցելեք cloudlibrary.org, դիտեք տեսանյութեր եւ ներբեռնեք բազմաթիվ նյութեր անվճար։ Ընտրեք ձեր լեզուն։ Ընտրեք ձեր նյութը ընդարձակ ցանկից։ Էլեկտրոնային գրքեր, վիդեո ուղերձներ, աուդիո գրքեր եւ ուսմունքներ, հեռուստահաղորդումներ, աստվածաշնչեր եւ ավելին։ Իմացեք ավելին։ Այցելեք cloudlibrary.org։ Այսպիսով, պատկերացրու, որ ինչ-որ մեկը անապատային փուլում է։ Նա խիստ դատարկություն եւ չորություն է զգում եւ պարզապես ապրում է ամենօրյա հացով։ Երբ դու նման անապատային դատարկության փուլում ես, ինչպես ես առողջ հարաբերություններ պահպանում մարդկանց հետ։ Ինչ ես անում։ Եվ լավ, առաջինը այդպիսի մարդը դատարկ է։
Գիտես, դասերի ընթացքում ես լիովին չանդրադարձա սրան։ Երբ ես խիստ դատարկություն էի զգում այն ժամանակ, երբ երիտասարդական ծառայության հովիվ էի եւ անցում էի կատարում Messenger International ծառայությանը, այդ 18 ամիս տևող անցումային շրջանի ընթացքում մեկ օր երբ աղոթում էի դրսում, Տերը ցույց տվեց, որ գինու տիկը նորոգելու համար այն պետք է լիովին դատարկվի, այն պետք է մնա առանց գինու։ Գինին Աստծո շոշափելի ներկայության խորհուրդն է։ Եվ ես հիշում եմ, որ տեսիլքով տեսա մի ձեռք, որը շուռ տվեց գինու տիկը։ Եվ այն լիովին դատարկ էր։ Սուրբ Հոգին ուղղեց իմ ուշադրությունը դրա վրա։ Եվ ինչպես էիր դու ծառայում ինձ այդ ընթացքում։ Ինչ էիր դու անում ինձ համար։ Այսպիսով ես գալիս էի հենց դրան։ Դա ստեղծում է անհագ սով Աստծուն ձգտելու համար կամ անհագ սով իմ մարմնի ցանկությունները կատարելու համար։ Երկուսից մեկը, քանի որ ես ընտրելու եմ երկուսից մեկը այդ դատարկությունը լրացնելու համար։ Երբ ես այդպիսի փուլում եմ, ճիշտ վարքը լրջորեն Աստծուն փնտրելն է։ Արդյունքում դու սկսում ես ավելի շատ փնտրել Աստծուն, թեև չես ստանում արագ պատասխաններ եւ հեշտորեն չես զգում նրա ներկայությունը։ Դա ձգտում է առաջացնում, բայց երկրորդ կարևոր կողմը անհրաժեշտ է նպատակաուղղված ծառայել մարդկանց։ Ինչպես օրինակ դու էիր անում։ Ինչպես էիր դու։ Այդ շրջանի գայթակղությունն է լցվել ինքնախղճահարությամբ եւ ինքնամփոփ դառնալ։ Երեք ես խոսեցի այդ մասին դասերից մեկի ընթացքում, որ հանուն իր առջև դրված ուրախության Հիսուսը կրեց այն զարհուրանքները, որոնցով ստիպված էր անցնել։ Երբ մենք շարունակում ենք ծառայել մարդկանց, դա օգնում է չկենտրոնանալ մեր ներկա իրավիճակի եւ զգացմունքների վրա։ Համոզված եմ, որ մեր հավատացյալներիս ամենակարևոր որոշումը պետք է լինի ծառայելը, թե Աստծուն, թե մարդկանց։ Եվ այդ դեպքում մենք ողջամիտ կմնանք։ Գիտես Ջոն, ես հիշում եմ մի շրջան մեր ամուսնության մեջ, որ անապատ էր ինձ համար։ Ես աղաղակում էի Աստծուն. Աստված, ինձ այնպես եմ զգում, կարծես սովի մատնված լինեմ։ Ես դատարկություն եմ զգում։ Ես չէի զգում այն սերը, որը ուզում էի ստանալ, եւ չէի զգում, որ ստանում էի այն քեզնից։ Եվ ես հիշում եմ, որ Աստված շատ պարզ ասաց. ասա ինձ, որ ես բավական եմ քեզ համար։ Եվ ես սկսեցի երկրպագել Աստծուն, քանի որ կարծում եմ մենք պետք է խոսենք գործնական բաների մասին։ Կարող ենք ասել ծառայեք, բայց եթե քեզանում չկա այդ կյանքը, դու չես կարող ծառայել։ Եվ երբ ասացի դու բավական ես ինձ համար, դու բավական ես ինձ համար, եկավ մի պահ, երբ Աստված իրականում ավելի քան բավական դարձավ ինձ համար, եւ երբ նա ավելի քան բավական դարձավ, ես արդեն կարող էի կիսվել այլ մարդկանց հետ։ Ես էլ այդպես վարվեցի։ Անապատում մենք փնտրում ենք Աստծուն ավելի, քան երբ այնտեղ չենք։ Այո։ Երբ ետ եմ նայում իմ կյանքի անապատային փուլերին, կարող եմ ասել, որ այն ժամանակը, որը տրամադրում եմ առանձնանալուն եւ Աստծուն փնտրելուն կամ Աստվածաշնչի ուսումնասիրությանը, ավելի շատ է եղել, քան երբ եղել եմ պտղաբեր շրջանում, որի համար նա կանչել է ինձ։ Եվ մենք շատ տարբեր ենք, քանի որ ինձ համար Աստծուն փնտրելը երկրպագելը չէ։ Ես երկրպագում եմ անկախ այն բանից, տեսնում եմ նրան, թե ոչ։ Այո։ Կարծում եմ դա այլ գործիք է։ Մարդիկ կարդում են խոսքը, հռչակում են խոստումները, փնտրում են նրա երեսը, բայց այդ ժամանակ նա թաքնվում է։ Իսկ ես երգում եմ անապատից դուրս գալու համար։ Ես Դավթի պես ասում եմ, թե ով է նա ինձ համար, նույնիսկ երբ չեմ զգում դա։ Լավ, մի հրաշալի հարց։ Արդյոք անապատը Աստծո ծրագրի մասն է։ Թե մենք կարող ենք խուսափել դրանից, ասա ինձ։ Իհարկե, անկասկած։ Մենք կարող ենք խուսափել դրանից։ Ոչ։ Օ, դա Աստծո ծրագրի մասն է։ հասկանալի է։ Եթե մենք չենք ուզում մոտ լինել նրան եւ կատարել այն, ինչի համար նա կանչել է մեզ, այդ դեպքում կարիք չկա, որ մենք ուրեմն փորձեք փախչել անապատից։ Գիտես կա մեկ բան, ինչի երեք չասացի, կարիք չկա, որ անապատ փնտրեք։ Սուրբ Հոգին կտանի ձեզ այնտեղ։ Ինչպես ասացի, երբ Հիսուսը եկավ մկրտվեց եւ Աստված հաստատեց նրան բոլորի առջև, նա չմտավ սոցիալական ցանցեր կամ չասաց. բոլորս հավաքվում ենք Երուսաղեմում, եկեք մեծ ավետարանչություն կազմակերպենք։ Նա անմիջապես հոգով տարվեց անապատ, որպեսզի 40 օր փորձվի սատանայից, եւ Աստված երբեք թույլ չի տա այնպիսի փորձություն, որն անցնելու համար նա զորություն չի տվել մեզ։ Ես այնքան եմ սիրում այս խոստումը։ Ինչևէ, սա Աստծո ծրագրի մասն է, եթե մենք ուզում ենք հասունանալ եւ մոտ լինել նրան։ Ես ոգեշնչված եմ այս դասընթացով, քանի որ կարծում եմ այն կօգնի մարդկանց։ Ոչ թե մերժվածություն եւ լքվածություն զգալ իրենց անապատային ընթացքում, այլ ոգեշնչվել։
Գիտեք, երեք նշեցի, որ մարզասրահ գնալիս ես երբեք չեմ տեսել, որ ինչ-որ մեկը լաց լինի այն պատճառով, որ 5 կիլոգրամ ավելի քաշ է բարձրացնելու պարկած դիրքից։ Նա ոգեշնչված է, քանի որ գիտի դրա հետևանքը։ Նա տեսնում է իր առջև դրված ուրախությունը, ձեռքի ավելի մեծ երկգլուխ եւ եռագլուխ մկաններ, կրծքավանդակի ավելի մեծ մկաններ։ Սա նրա առջև դրված ուրախությունն է։ Սա բնական օրինակ է այն մասին, որ բոլորս ես հուսով եմ այս դասընթացը տեսիլ կտա յուրաքանչյուր մասնակցին, եւ նրանք կսկսեն հասկանալ, որ յուրաքանչյուր անապատի ավարտին իրենց տրված խոստման իրականացումն է։ Ավելի մտերիմ շփում Հիսուսի հետ, չեմ կարող ավելի լավ բան մտաբերել։ Սակայն երբ անցնում եմ անապատով եւ ինձ հալածում է մի թագավոր իր բանակով եւ ես քնում եմ քարի վրա բարձի փոխարեն, ոչ։ Գիտես, ես խոսում եմ Դավթի մասին։ Եվ թվում է ես չեմ կարող մխիթարություն ստանալ ինձ շրջապատող իրականությունից։ Եվ դա Աստծո ցանկությունն է, նա չի ուզում, որ այդ պահին ցանկացած բան այս նյութական աշխարհում կամ մեր շուրջը ուրախություն պատճառի մեզ։ Քանի որ նա փորձում է ասել, ես փոխում եմ քեզ, որպեսզի երբ քեզ տամ այս բաները, դու ճիշտ տնօրինես դրան։ Կրկնում եմ, Դավիթն անցկացրել էր 12 տարի անապատում։ Սավուղը չէր եղել անապատում։ Աստված ասաց, ես քեզ անապատ բերեցի խոնարեցնելու համար։ Դավիթը դուրս եկավ անապատից իրական խոնարհությամբ։ Սավուղը ուներ կեղծ խոնարհություն, թաքնվում էր իրերի մեջ։ Նա չէր ուզում թագավոր դառնալ, բայց առաջին հաղթանակից հետո նա արձան կանգնեցրեց իր համար եւ մտածեց, որ կարող էր անել այնինչ Աստված արգելում էր։ Ահա թե ինչից է Աստված պաշտպանում մեզ։ Ինձ սա դուր է գալիս։ Սավուղը շատ խոցելի առաջնորդ էր։ Իսկ Դավիթը շատ ապահով էր ոչ թե իր մեջ, այլ Աստծո։ Ես շատ արագ կամփոփեմ սա։ Արդյոք անապատը Աստծո ծրագրի մասն է։ Ըստ քո պատասխանի, այո։ Եթե այն Աստծո ծրագիրն է եւ եթե դուք ուզում եք ճանաչել Աստծուն եւ ավելի զորացած դուրս գալ անապատից, մի փորձեք փախչել անապատից, անցեք այն։ Իսկ ինչպես իմանալ, որ անապատային ընթացքը մոտենում է ավարտին։ Ամեն ինչ ավելի է վատթարանում։ Հենց այդպես։ Դու պատմել ես պատմությունը խոտի մասին։ Այո։ Այո, ես հիշում եմ։ Երեք դա չէին նկարահանել, բայց այո, ես պատմել եմ։ Ես դեռ հիշում եմ, որ դու տուն եկար։ Եվ ես ասացի քեզ, որ այո, ես հիշում եմ քո արձագանքը։ Բայց երբ նայեք Դավթին, որքան շարունակվում էր նրա անապատը, այնքան իրավիճակն ավելի լարված էր դառնում։ Դավթի անապատային վերջին 2 տարիները գրեթե անտանելի էին։ Հիշեք, թե ինչ կատարվեց, երբ ամաղեկացիները հարձակվեցին Սիկելաքում։ Նրանք գերեցին Դավթի կանանց եւ նրա զինվորները պատրաստ էին դուրս գալ նրա դեմ։ Ես չեմ կարող պատկերացնել ավելի վատ բան, քան 12 տարի անապատում ապրելը։ Եվ 600 մարդիկ, որոնք քո վերջին համախոհներն են ամբողջ աշխարհում, դուրս են եկել քո դեմ։ Նրանք ուզում են քարկոծել քեզ քո որոշման պատճառով, բայց գրված է, որ նա խրախուսվեց Տիրոջով, նա զորացավ իր Տեր Աստծով։ Այդ դեպքից ընդամենը մի քանի օր անց նա դարձավ Քեբրոնի թագավորը, ընդամենը մի քանի օր անց։ Այո, Հիսուսի համար նույնպես ամենադժվարը վերջին պահն էր։ Իհարկե։ Այո։ Իմ կարծիքով հենց դա է պատճառը, որ Աստվածաշունչը չի պատմում այդ 40 օրվա մասին, այլ պատմում է ամենածանր ժամանակվա վերջին 3 փորձության մասին։ Եթե դուք իսկապես հասկանաք սա, հիշում եմ, որ մի ուղերձ էի քարոզում տարիներ առաջ, որ մեծագույն հարձակումը ձեր հունձքի վրա գալիս է անմիջապես հունձքից առաջ։ Հիշում ես, որ մենք լոլիկներ տնկեցինք Ֆլորիդայում։ Նրանք այնքան գեղեցիկ էին, այնպես չէ, մենք այնքան ոգեշնչված էինք։ Մնացել էր գրեթե 1 շաբաթ եւ մենք տանը չէինք, գնացել էինք երրորդյա ճամփորդության եւ այ այսքան մեծ մորեխներ։ Սարսափ առաջացնում։ Ուտում էին մեր բոլոր լոլիկները։ Այդ ժամանակ Աստված ցույց տվեց ինձ, որ մեծագույն հարձակումը հունձքի վրա։ Քանի որ թշնամին ուզում է հունձքը, նա չի ուզում ցանել այն, նա չի ուզում մշակել այն, նա ուզում է գողանալ այն։ Եվ թույլ տուր մեկ այլ օրինակ բերել։ Եկավ մի պահ, երբ Երեմիան լիովին սպառված էր իր անապատից։ Նա ասաց. Աստված, ինչու է թվում, որ դու անհավատարիմ աղբյուրի պես ես։ Ճիշտ է։ Եվ Աստված ասաց նրան. եթե դժվարանում ես պայքարել հետևակի դեմ, ինչ ես անելու, երբ գան զինվորները, այսինքն երբ գան ձիերը։ Աստված նկատի ուներ. գոտե պնդվիր, Երեմիա, քո իրավիճակը վատանալու է, ոչ թե լավանալու։ Այնպես որ եթե դուք այնպիսի իրավիճակում եք, որ մտածում եք այլևս չեմ կարող առաջ գնալ, եւ սա պատահել է ինձ հետ։ Այդ ժամանակ ես ասում եի. Աստված, դու հավատարիմ ես։ Ես նույնպես ոչինչ չէի կարողանում ասել, միայն սա. դու հավատարիմ ես։ Եվ դրանից ընդամենը օրեր անց ինձանում կյանքի պայթյուն տեղի ունեցավ, եւ հենց այդպես կարող եք հասկանալ, որ դուրս եք գալիս անապատից։ Տեղի է ունենում կյանքի պայթյուն, վարագույրը բացվում է եւ դուք նոր տեսարան եք տեսնում։ Մինչև հաջորդ հարցին անցնելը ուզում եմ ընդգծել մի բան, ինչ դու ասացիր, միգուցե ինչ-որ մեկը բաց թողեց դա։ Երբ իրավիճակը խիստ ծանր էր, դու միայն ասում էիր. Աստված, դու հավատարիմ ես։
Եվ կարծում եմ կարևոր է, որ ի վերջո դու սկսեցիր դավանել դա, քանի որ Աստծո հավատարմությունը մեր կերակուրն է, այն քո ամենօրյա հացն է, այն քո ջուրն է, նա է հավատարիմ աղբյուրը, նա է մանանան։ Լավ, հաջորդը, շատ լավ հարց է։ Ինչ անել, եթե դու արդեն ծնունդ ես տվել Իսմայելի։ Իսմայելը այնպիսի բան է, ինչը ապրում է քո տանը։ Ինչպես վարվել դրան։ Տուր դրան հաց եւ մի շիշ ջուր եւ անապատ ուղարկիր։ Ոչ, ես կատակում եմ, դու պետք է հոգաս դրա մասին։ Եթե դու կարող ես վերջ տալ դրան եւ դա չի խանգարի ոչ ոքի, վերջ տուր դրան։ Այլ կերպ ասած, մենք ծնունդ տվեցինք։ Իսմայելը ոչ մի դեպքում անց չէ։ Ուղղակի ուզում եմ, որ սա պարզ լինի։ Այո, ես հենց նոր պատրաստվում էի բացատրել դա։ Մենք ծնունդ տվեցինք բիվերների ծառայությանը, դա իսկական Իսմայել էր։ Ես արեցի դա, ես ծնունդ տվեցի բիվերների ծառայությանը, փորձելով իրականացնել Աստծո խոստումը իմ կարողությամբ։ Տպագրել էիր ամեն ինչ, բայց սխալ էիր Եվ Աստված ասաց վերջ տուր դրան։ Բայց ինչ կլիներ, եթե ես անեի այնպիսի բան, ինչը այսօր ազդեցություն կունենար որևէ մեկի կամ մի խումբ մարդկանց կյանքում, եթե ես ծնունդ տայի այդպիսի Իսմայելի։ Այդ դեպքում պետք է հոգ տանել դրա մասին։ Աբրահամը պետք է հոգ տաներ այդ իրավիճակի մասին։ Չի կարելի պարզապես ասել. ինձ դուր չի գալիս, երբ լսում եմ, ես ամուսնացել եմ սխալ մարդու հետ, եւ ես ամուսնալուծվում եմ, որպեսզի ամուսնանամ ճիշտ մարդու հետ։ Դա լիովին սխալ է։ Դուք ամուսնացել եք այս տղամարդու հետ, ուրեմն ամուսնացած մնացեք։ Աստված կարող է օրհնել դա, եթե դուք պատվեք այդ ուխտը, լավ, այնպես որ այդպես մի վարվեք։ Դու իմ Իսմայելն ես, իսկ նա Իսահակն է, իմ իրական ամուսինը։ Երբեք այդպես մի վարվեք։ Դա կկործանի ձեր երեխաներին եւ ձեր ամուսնուն։ Այդպես վարվում են նաև տղամարդիկ։ Այո, ճիշտ է։ Եվ Իրականում տղամարդիկ դա անում են ավելի հաճախ, այո, քան կանայք։ ներողություն, պարզապես ուզում եմ, որ ճիշտը Առավոտյան խոսեի։ ես զանգահարել էի մորս եւ ասացի նրան. «Մայրիկ, ես տրտմում եմ տեսնելով, թե ինչ է կատարվում, երբ հայրերը իրենց տեղում չեն։ Դա նույնիսկ ավելի վատ է, քան երբ չկան մայրերը»։ Եվ նա ասաց. «Ճիշտ է»։ Ես ասացի. «Հայրերի բացակայությունն է պատճառը, որ երեխաների կյանքը խառնաշփոթի է կոտրվում է, վերածվում»։ երբ Բայց այս Աստված կապը- կարող է շտկել դա։ Այո, եւս մեկ լավ հարց։ Ինչպես իմանալ, որ գալիս է նոր գինու ժամանակը։ Նոր գինով լցվելու։ Հույսի։ Նոր գինու ժամանակը։ Այո, ինչպես իմանալ։ Դու արդեն ասացիր, որ անապատի վերջում իրավիճակը դառնում է ավելի վատ։ Գրեթե անտանելի։ Բայց կա մեկ բան, ինչը դու ավելի վաղ նշեցիր նոր գինու մասին։ Ինչպես իմանալ, որ գալիս է նոր գինու ժամանակը, նոր գինով լցվելու։ Որոնք են դրա Գույություն ունի ցուցիչները։ խոստում, որն Աստված տվել է մեզ, մեր խոստման երկիրը, որը գտնվում է անապատից հետո։ Մենք կստանանք այն, եթե ճիշտ վարվենք անապատում։ Այլ կերպ ասած, եթե չտրտնջանք, չմեղանչենք, տեղի չտանք մեղքի գայթակղությանը, ուղղենք մեր հայացքը նրան։ Սնվենք նրա Հավատարմությամբ? խոսքով ավելի քան մեզ անհրաժեշտ կերակուրով։ Ինձ դուր են գալիս Հակոբոսի խոսքերը Հոբի մասին։ Դուք տեսաք նրա վերջը որոշված Տիրոջ կողմից։ Որն էր այն, նրան կրկնակի օրհնելը։ Լսեք ինձ, եթե դուք անապատում եք, կա խոստման երկիր։ Եթե դուք պարզապես լսեք այն, ինչ այս դասընթացը ցույց է տալիս Աստծո խոսքից, իմացեք, որ նոր գինին կգա։ Ձեր խոստումը կգա, խոստման երկիրը կգա։ Դա հաստատ է, նա հավատարիմ է։ Եթե դուք հավատարիմ եք եղել նրան, նա չի բերի ձեզ այս փուլի ավարտին առանց իր խոստումը Այո, ինձ կատարելու։ դա դուր է գալիս։ Կարծում եմ դու մի փոքր ակնարկեցիր։ Այն ընթացքում, երբ դուք գիտեք, որ գնում եք դեպի նոր գինին, հին գինին դատարկում է։ Ձեր տիկը Այո։ դատարկ է։ Ինչ վերաբերում է անապատը բարեհաջող անցած մարդկանց, ապա ոչ ոքի մոտ դա այդքան լավ չի ստացվել, որքան Հիսուսի։ Ինչ օրինակ նա տվեց մեզ անապատում։ Այնքան կարևոր է, որ մենք եւ չեմ կարծում, որ պատահական է, որ այդ մասին գրում է եւ Ղուկասը եւ Մատթեոսը, եւ կարծում եմ նաեւ Մարկոսը, եթե չեմ սխալվում, բայց նա օգտագործեց Աստծո խոսքը, որպեսզի հաղթահարեր Աստծուն անհնազանդ լինելու գայթակղությունը։ Իհարկե։ Գրված է։ Եվ ես Այսինքն մենք ուզում պետք է եմ իմանանք, թե ինչ է Ես ուզում գրված։ եմ, որ այս դասընթացը անցնողները լսեն սա։ Նա չասաց. Աստված խնդրում եմ հեռացրու սատանային այստեղից։ Նա հրամայեց սատանային։ Մենք չենք օգտագործում մեր թուրն Աստծո դեմ, մենք ուղղում ենք այն թշնամու դեմ։ Թշնամու։ Մեր թշնամին այս աշխարհի հոգին է։ Մենք անմիջապես դիմում ենք նրան։ Գրված է. Իմ Աստված կլրացնի իմ բոլոր կարիքները։ Գրված է, որ Հիսուսի վերքերով ես բժշկված եմ եւ առողջ եմ։ Գրված է. նա իմ իմաստությունն է։ Ես ունեմ Աստծո իմաստությունը։ Ինչ իրավիճակ էլ լինի, Աստված ունի խոսք, որն ուղղված է դրան։ Ջոն, միշտ դու խոսում էիր, ես հիշեցի մի իրավիճակ, երբ մենք նոր էինք ամուսնացել եւ շատ խնդիրներ ունեինք։ Եվ մեկ օր արթնացանք, մեր մեքենայի պատուհանը շոքից պայթել էր եւ ապակին թափվել էր իմ արջևի նստարանին։
Անվադողը ծակվել էր։ Հոսանքի գեներատորը Մենք չէր չունեինք աշխատում։ այնքան գումար, որ սնվեինք դրսում, եւ չունեինք այնքան վառելիք, որ տուն գնայինք ճաշելու համար, եւ ուտելիք էինք վերցնում մեզ հետ։ Ես հիշում եմ, դու դեռ աշխատում էիր Ռոքվելում, իսկ ես մի եկեղեցում, եւ ես լաց լինելով զանգեցի քեզ եւ ասացի, ինչ է կատարվում։ Եվ մենք հեռախոսով խոսում էինք, երբ Աստծո հոգին ասես իջավ երկուսիս վրա, եւ հիշում ես, նա ասաց ինձ. «Ես կանգնած չեմ ձեր եւ ձեր կարիքի միջև»։ Նա ասաց. «Դուք պետք է խոսեք թշնամուն»։ Քանի որ մենք ասում ենք Աստված, ինչու չես անում այսինչ բաները, մենք արեցինք դա եւ ամեն ինչ փոխվեց։ Մենք սկսեցինք խոսել Աստծո Մենք խոսքով խոսեցինք այդ այդ իրավիճակին իրավիճակին։ Աստծո խոսքով, ոչ թե ասացինք Աստծուն ինչու ես անում սա։ Մենք ասացինք մենք տասանորդ ենք տալիս, մենք բարձրյալ Աստծո զավակներ ենք, մենք հանդիմանում ենք փչացնողին Հիսուսի անունով եւ մեր դեմ շինած ոչ մի զենք չի հաջողվի եւ ամեն լեզու, որը դուրս է եկել մեր դեմ, մենք սկսեցինք խոսել Աստծո խոսքը եւ հիշում եմ, որ ամեն ինչ փոխվեց, երբ մենք դադարեցինք նայել Աստծուն որպես զրկողի եւ հասկացանք, որ Աստված մատակարարում էր մեզ, իսկ թշնամին փորձում էր զրկել մեզ։ Եվս մեկ հրաշալի հարց. Եթե անապատում լինելու սահմանումներից մեկը Աստծո շոշափելի ներկայության բացակայությունն է, արդյոք դա նշանակում է, որ անապատային փուլում մենք երբեք չենք զգա նրա ներկայությունը։ Իհարկե ոչ։ Կամ պահեր, երբ Աստված օազիս է բերում ձեզ։ Հիշում ես, որ Իսրայելի զավակները եկան Եղամ, որտեղ կային արմավենիներ եւ աղբյուրներ։ Այսինքն լինում են նաեւ թարմության ժամանակներ։ Աստված գիտի, երբ է դա ձեզ պետք, եւ ժամանակ առ ժամանակ նա թարմություն է տալիս։ Այսինքն պատասխանն է ոչ։ Ես հիշում եմ կային պահեր, երբ նրա ներկայությունը շատ ուժգին էր լինում, մեծ ընդմիջումներով, այն ժամանակ, երբ ես անապատում էի։ Շատ մեծ ընդմիջումներով։ Շատ մեծ ընդմիջումներով։ Շատ լավ։ Ահա եւ մեզ մտածելու նյութ տվող հարցերը եւ պատասխանները։ Իսկապես Շնորհակալություն մեծ իմ պատիվ ակնոցը էր։ դնելու եւ քեզ հարցեր տալու համար։ Ուրեմն հանիր ակնոցդ։ Ինձ համար պատիվ էր, որ դու տալիս էիր այս հարցերը, որովհետև շատ բարձր եմ գնահատում քեզ։ Ես տեսնում եմ քեզ կարևոր ձայն Քրիստոսի մարմնում այսօր, ոչ միայն կանանց համար, այլև տղամարդկանց։ Շնորհակալ եմ այն ամենի համար, ինչ անում ես։ Դու օրինակ ես։ Գիտես, եթե դու չլինեիր իմ ամուսինը, որը կյանք էր խոսում ինձ, երբ ես անապատում էի, իմ կյանքի անապատներից մի քանիսում, հիմա ես նստած չէի լինի քեզ հետ։ Շնորհակալ եմ այդ Ես ամենի սիրում եմ համար։ քեզ։